մի հատ կներկայանաք։ Ես օրանգն եմ։ Ես ուտանն եմ։ Դե իջեք, որ խոսենք։ Ի պետք է դու բարձրաս։ Բայց դուք ինչ եք անում այդտեղ ծառից կախված։ Բայց դու ի՞նչ սահման ինչ ես։ Դու ինչի դիրքեր ու ինչ ես։ Թողեն մենակ խոսակ, արա։ Դուք ստեղ եք պետք, ստեղ։ Ուրեմն դուք ծառի ճյուղին թարած ինձ ասում եք ինչու դիրքեր ու ինչ ես։ Ես դիրքերում չեմ, որովհետև պատերազմը 7 ամիս առաջ ավարտվել է։ Գնամ դիրքերը ի՞նչ անեմ։ Ես թե ինչ պետք է անես։ Ուտան մի հատ կամուֆլաժը դուր ու այս սմարթֆոնը միացրա ու ինձ նկարի։ Արա տղեկ, մենք հիմա Ջաբրայիլ ենք։ Ջաբրայիլ, այսինքն Քալբաջար էլի։ Ավելի շուտ Քալբաջարը իսկ դա նույն Ջաբրայիլն էլի։ Հաղպերս էլ հենց հիմա Հադրութա։ Արա մենք ստեզ սովաստարա դիրքեր ենք պահում, իսկ դուք հենել եք հրապարակ ցույց եք անում։ Հել եք մեր կառավարության դեմ այդ թուրքեր։ Բա հել եք եկեք ստեղ արա, արա դուք ստեղ եք պետք, հել եք եկեք դիրքեր արա։ Իտեք ինչ մտածեցի, մտածեցի կարող է դուք եք ճիշտ, կարող է դուք եք ճիշտ, կարող է մյուս են մարդիկ, որոնք չեն համակերպվում ես ցավի հետ, իրենք բոլորն ապուշ են, իսկ դուք ճիշտ եք։ Համակերպելու բան չկա, ապերիք։ Է ինչ է եղել որ, հա հողերը հանձնել են, բայց ովքեր են հանձնել։ Բարս չի ովքեր, նախկինները, այդ հողերը 30 տարի է հանձնած են եղել։ Ինչ կաս թե չհասկանալ։ Ես չեմ հասկանում, այն որ դուք ժամանակ չգիտեք, օրացույց չգիտեք, քարտեզ չգիտեք, ես դա չեմ հասկանում, ոնց կարող էին 30 տարի առաջ այդ հողերը հանձնել, եթե 30 տարի առաջ այդ հողերը դեռ ազատագրված չէին, ոնց չազատագրված, ուրիշի տարածքները ոնց են հանձնում, ոնց։ Ոչ, դա վաղուց տվել էին ու դա ջարդվեց մեր կապկապետի գլխին։ Մի բան էլ հարցնեմ էլի ձեզնից, այ դից ոնց հետույք պատրելով պաշտպանում եք այդ իշխանություններին, բան չեմ ասում, բայց ուզում եմ իմանալ, դուք լավ եք ապրում հիմա, նենց ազատ եք ապրում, հարուստ եք ապրում։ Աղջի, մենք դրա պատասխան ունենք։ Չէ, սենց հարցի պատասխան մեզ ոչ ոք չի տվել, որ ասենք։ Դե կոնկրետ թիմը այդքան էլ լավ չի, բայց հես այդ ալիգարխներից, որ փողերը խլեն, մենք շատ լավ կապրենք։ Հասկացանք, որ խլեն, բայց որ խլեն, ասենք խլեն, խլելու են բերեն տան ձեզ։ Հարցնում եմ, ալիգարխներից այդ փողերը, որ խլեն, բերելու են տան ձեզ։ Արա դու չես ժողում, որ երբ որ մեկից փող են խլում, մեր սիրտը հոբանում է։ Մի րոպե, էլի դուք կապիկ եք թե ես։ Մենք ժողովուրդն ենք, ուզում ենք թուրքերի հետ առևտուրան ենք։ Ու Շուշին էլ ադրբեջանական քաղաք է։ Շուշան։ Այո, Շուշան, Շուշան ադրբեջանականն է, որովհետև ավելավա ադրբեջանցի ղեկավարի էս երկիրը, քան թե Թալանչի նախկինները։ Ավելի լավը մենք թուրքի շունը ելնենք, քան թե ձեր նման ռսի սապոգը լզո։ Ու մենք չենք ուզում, որ մեր երեխեքը գնան ու Ղարաբաղցու համար զոհվեն։ Այս դուք ունեք երեխա։ Եթե ունենայինք, կեթային կզոհվեին։ Դուք եկեք թե ո՞րց։ Մենք չբերենք։ Իսկ այդ ընդդիմությունները սաղ 10,000 դրամով ծախվածներ են, հա՞։ 10,000 չէ, 5,000 ու 10,000 որտնային մենք էլ կգնայինք։ Քի քեզ ինչքան են տվել ես խոսալու համար։ Ինձ 3,000։ Ի բայց քի են 2,000 տվել։ Չէ, ապես ես չեղավ, ես թռա։ Ճիշտն ասած ինձ էլ 1,000 են տվել։ Ուրեմն քեզ 2,000 են տվել այդ ավաճան թալանչի։ Թալանչի տատտայի ես։ Է Թոմասի, Արիստելը, ո՞վ քեզ այդ փոստը տվի։ We'll be right back.